Հունվարի 39-ին մարս պետ գնեց Հանոսյանն աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց մարզի հանրակրթական բոլոր դպրոցների տնօրենների հետ։ Հանդիպման սկզբում Գեղարքունիքի մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Յուրա Մուշեղյանը ներկաներին իրազեկեց, որ վարչությունում արդեն ավարտվել են ֆինանսական աշխարհքները, որոնց արդյունքում բոլոր դպրոցներում տեղի են ունեցել ֆինանսական վերաբաշխումներ։ Պարտուզնով տեղակայել այն դպրոցները, որոնք ունեն հիմնական, որոնք ունեն ֆինանսական մնացորդներ, կարող եք վճարել ձեր աշխատավարձը, պարոն Մարսպետ, ֆինանսների նախարարության հետ համաձայնություն ցարքաբերվել, հանձնաբերական համակարգում ձեր անմիջապես սպասարկող հետ կարող եք կապվել, միայն պլանային թիվը ներմուծելու արդյունքում կարողանում եք վճարել ձեր աշխատավարձը։ Ես խնդրում եմ, եթե որևիցե մի դպրոցում ինչ-որ խնդիր կլինի, ուղղակի անմիջապես մեզ տեղեկացնեք։ Գեղարքունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Կարեն Զազյանը խոսեց Մալբրի 2 համակարգին անցնելու հանձնարարականի կատարման ընթացքի, աշխատանքային կատարողական կարգապահության բարձրացման, առարկայական օլիմպիադաների անցկացման և կազմակերպչական այլ հարցերի շուրջ, հրահանգելով տնօրեններին կրթական գործը կազմակերպել առանց բաց թողումների, օրենքի տարին և ոգուն համապատասխան։ Վարչության պետը շեշտեց, որ իրենց կողմից կազմակերպված այցերի ընթացքում արդեն արձանագրվել են զանազան թերացումներ ու բաց թողումներ, որոնց վերացման ուղղությամբ մարզպետի կողմից տրվել են համապատասխան հանձնարարականներ։ Մենք չենք ասում, որ ահա ազատվեք թոշակառուից, բայց խնդրում եմ լավ թոշակառուն և աշխատող ու չաշխատողը պետք է տարբերվեն։ Այսօր մենք ունենք բավականին երիտասարդ կադրեր, որոնք կարմիր գերազանցությամբ աշխատանք չունեն, բայց ունենք թոշակառուներ, որոնք իրենք հանգստի կարիք ունեն։ Սրանք երևույթներ են, որ պարոն Մարսպետ, մենք չենք կարող չանադառնալ։ Հանդիպման ընթացքում Մարսպետ Գնես Անուսյանի առաջարկով կրթության ոլորտում առկա խնդիրների շուրջ հարցեր բարձրացրին դպրոցների տնօրենները։ Հարցերը վերաբերում էին դպրոցներում հավաքարարների և տնտեսվարների կրճատված աստիկների վերականգմանը, տնօրենների և փոխտնօրենների աշխատավարձերի բարձրացմանը, որոշ դպրոցներում սանհանգույցների կառուցմանը, շենքային պայմանների բարելավմանը, ջերուցման համար անհրաժեշտ պայմանների ապահովմանը։ Այս ամենի շուրջ անհրաժեշտ պարզաբանումներով և հանձնարարականներով հանդես եկավ մարզպետ Գնել Սանոսյանը։ Հատկապես հավաքարարների հետ կապված խնդիրը սա անընդհանուր, այսպես, կրթության ոլորտում խնդիր է և տնտեսվարի հաստիքներ ես լրիվ կիսում եմ այդ միտքը, որ շատ պետք է դպրոցում։ Ինչ վերաբերում է տնօրենների փոխտնօրենի, դրանից էլ եմ տեղյակ, որ ուսուցիչներինը բարձրացվել է որոշ դպրոցներում, ղեկավար կազմինը մնացել է։ Մենք հիմա ամբողջ ցանկը հանել ենք և այսպես հերթով դպրոց առ դպրոց անցնում ենք և ես ինքս միտված եմ խնայված միջոցներից և ձեր և ձեր աշխատակիցների աշխատավարձերի բարձրացման։ Բայց այստեղ մի զգուշավորություն է պետք ցուցաբերել։ Ես չեմ ուզում մենք հայտնենք այն վիճակում, որ այս տարի բարձրացնենք, բայց հաջորդ տարի մեր ֆինանսական վիճակը այնպիսի լինի, ստիպված լինենք հետ իջեցնել։ Գնել Սանոսյանը նշեց, որ կասկած չունի, որ տնօրենների շատերը կրթության գործի հմուտ կազմակերպիչներ են, ովքեր ամենայն պատասխանատվությամբ են մոտենում իրենց պարտականությունների կատարմանը։ Սակայն իրենց դիտարկումները փաստում են, որ որոշ տնօրեններ երկրում կատարված հեղափոխությունից հետո էլ շարունակում են աշխատել արատավոր մեթոդներով կամ հին ոճով։ Գնել Սանոսյանը խնդրեց և միաժամանակ պահանջեց վերջ տալ այդ արատավոր մեթոդներին, որոնք եղել են նախկինում ու դեռ շարունակվում են պահպանվել։ Հակառակ դեպքում դրանց հետևից կգա օրենքը։ Մարզպետը հանձնարարեց վերափոխվել ու աշխատել օրենքի տարին ու ոգուն համապատասխան։ Ես օրինակ չեմ կարողանում հասկանալ այդ տնօրեններին, ովքեր ջանք չեն դնում, ենթադրենք կես ժամ առաջ վառարանները վառել, որ դպրոցում ջերմաստիճանը ապահով։ Մենք բոլորս պետք է ֆիքսենք, որ ունենք խնդիր շատ-շատ դպրոցներում ջերմաստիճանի հետ կապված։ Դա բոլորիս աշխատանքն է, բոլորիս պարտքն է, այդտեղ երեխաներն են ու մեր դպրոցները։ Եվ եթե մենք, չգիտեմ, դասերը սկսում ենք 9-ին ու 8-ից կես վառում ենք ու տեսնում ենք դասարանում ցուրտ է, ուրեմն պետք է ենթադրենք 8-ին վառել։ Մենք բավական լուրջ խնդիր ունենք կապված աշխատակիցների հետ և հատկապես այն աշխատակիցների, ովքեր ազգակցական տարբեր կապերով, թելերով կապված են տնօրենների հետ։ Հսկայական քանակի բողոքներ կա, մեկ դպրոց չի, երկուս չի, երեք չի։ Ես այդ տրամաբանությունը անընդհատ չեմ հասկանում, քիչ հավաքեք բարեկամներին ձեր կողքը։
Հենց մեկը պետք է գնա, ուզում եք անպայման ձեր բարեկամը նրա տեղը գա, պետք չի։ Խորհրդակցության ավարտին Մարտպետ Գնես Հանոսյանը դպրոցների տնօրեններին մաղթեց հաջողություններով լի աշխատանքային և ուսումնական տարի։ Տիգրան Ուակիմյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։